Այսօր Արցախի անկախության օրն է։ 32 տարի առաջ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Արցախը հռչակեց իր անկախությունը Խորհրդային Միությունից, ընդունելով հռչակագիր՝ Լեռնային Ղարաբաղի հռչակման մասին։ Այն հիմնවած էր Խորհրդային Միության կազմից միութենական հանրապետությունների դուրս գալու կարգի մասին օրենքի վրա, որի առանցքը քոսը հмиկас միս դուրս գալու հանրախվեի գաղափարներ։ Այսինքն, ça մի անգամային օրինական գործընթաց էր։ 1991 թվականին Ադրբեջանը հայտարարել էր, որ կողմ է խորթային միության պահպանման։ Միջդեր Հայաստանը երևիս 1 տարի առաջ 1990-ի օգոստոսի 23-ին ընդունել էր անկախության հռչակագիր։ Սկսելով խորթային միությունից դուրս գալու օրինական իրավական գործընթացը։ Երկ Գորբաչովը 1991-ի մարտին, կազմակերպած խորթային միության պահպանման հրաակվեն Ադրբեջանը կողմ արտահայտվեց ԽՍՀՄ-ի հետագա գոյությանը։ Հայաստանը չմասնակցեց հրաակվեին եւ հայտարարեց, որ նույն tarva աշնանը, սեպտեմբերի 21-ին Կանցկացնի անկախության իր հարակվեն։ Փոխհատուցում ստանալով, խորթային միության պահպանման հարակվեյում այո քվյարկելու դիմաց ապրիլ-մայիս ամիսներին Բաքուն, Կրեմլի աջակցությամբ իրականացրեց օղակ գործողությունը, հայաթապելով հայկական 24 գյուղեր։ Սա պետական ահապեկչության եւ էթնիկ ցդման օրինակ էր։ Սրան հաջորդած բանակցություններից հետո Ադրբեջանը ի թվում է, որ հայերը պատրաստվում են հրաժարվելու Արցախի եւ Հայաստանի միավոր մանկավարպարից։ Սակայն 1991 թվականի օգոստոսի 19-ից 21-ին ցախողվեց հեղաշրջման փորձը Մոսկվայում, որն արագացրեց խորթային միության փլուզման գործընթացը։ Մեկը մյուսի հետևից իրենց անկախությունը հռչակեցին խորթային հանրապետությունները։ 1991 թվականի օգոստոսի 30-ին Ադրբեջանական ԽՍՀ Գերագույն խորհուրդը ընդունեց Ադրբեջանի Հանրապետության պետական անկախության վերականնման մասին հրճակագիրը՝ իրեն հայտարարելով 1918-20 թվականների Ադրբեջանի Հանրապետության իրավահաջորդ։ Ադրբեջանի Հանրապետությունը խորհրդային իշխանության հաստատումը Բաքվում հայտարարեց ապորինի և մերժեց խորթային ոչ քաղաքական եւ իրավական ճարագությունը։ Նախքան խորթայնացումը Արցախը Ադրբեջանի կազմում երբեք չեր եղել։ Հետևաբար Արցախին այլ բան չեր մնում, քան նույնպես հրճակել իր անկախությունը։ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Ստեփանակերտում տեղի ունեցավ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մարզային Եվ Շահումյանի շրջանային խորհրդների համատեղ նստաշրջանը, որտեղ էր հర్చակվեց Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը։ Հర్చակագրի տրամաբանական շարնակությունը դարձավ Արցախում 1991-ի դեկտեմբերի 10-ին տեղի ունեցած անկախության հռչակվեն, որի մասնակիցների 99%-ից ավելին այո քվյարկեց անկախությանը, ավարտին հասնելով Լեռնային Ղարաբաղի հանրապետության հիմնադրման գործընթացը այսօր արցախի անկախության օրն է